մեր ռուս եւ թուրք գործընկերները մեղմ ասած մի ավանդույթ ունեն որևէ իրադարձություն նշանավորեն մի ամսաթվով, այսինքն մենք հիշում ենք ինչպես անցած տարի թուրքերը ամեն ինչ արեցին, որ Շուշիի գրավումը այսպես կոչված իրականում հանձնումը կատարվի իրենց տխրարճակ դրոշի օրը նոյեմբերի 9-ին։ Հիմա այսօր հոկտեմբերի 12-ն է, Գյուլիստանի պայմանագրի օրն է, այն տխրարճակ պայմանագրի, որը նշանավորեց ռուսական կայսրության մուտքը Կովկաս, հարավային Կովկաս, հյուսիսային Կովկաս, հայկական լեռնաշխարհ, դա 1813 թվականին էր, այսինքն 200 տարի հետո, իսկ վաղը Կարսի պայմանագրի օրն է, տխրարճակ պայմանագրի, որով ռուսները թուրքերի հետ միասին ամրագրեցին այս ստատուս կվոն, որը 100 տարի գոյություն ունի, եւ կարծես հիմա ուզում են նույնը անել այս օրերին, կարծես վերահաստատելով իրենց այդ կեղտոտ գործարքը, բայց մի տարբերություն եմ ես տեսնում, եթե 1921 թվականին Կարսի պայմանագրի օրը կամ 1813 թվականին ռուսները գալիս էին Կովկաս, ապա հիմա նրանք հեռանում են Կովկասից, ովքեր դա չեն հասկացել շուտով շատ շուտով կհասկանան, եւ հեռանալուց առաջ ամեն ինչ անում են, որ Կովկասը թողեն իրենց թուրք եղբայրներին, որովհետև եթե դա չանեն, ապա իրենց հեռանալուց հետո տարածաշրջանում տիրություն կանի հայ ժողովուրդը, Իրանը, արևմուտքը, ինչը որ նրանց համար անընդունելի է, եթե չասենք մահաբեր, որովհետև դա կնշանակի, որ նրանք հավերժ կգործեն այս տարածաշրջանը, իսկ թուրքերի դեպքում դեռ հույս կա, որ կարող են օրերից մի օր վերադառնալ։ Ես կարծում եմ, որ մենք կանգնած ենք դարակազմի իրադարձությունների շեմին, երբ որ անխուսափելիորեն փլուզվելու է Պուտինյան ռեժիմը եւ ռուսական այդ հրեշավոր կայսրությունը, իր հետ տանելով ռուսական սապոգա այստեղից, ռուսական տիրապետության 200-ամյա տխրահարճակ մի ամբողջ դարաշրջան է ավարտվում, դարաշրջան, որը նշանավորվեց Կովկասի ժողովրդների տառապանքով, միայն ու միայն, մանավանդ և առավելապես հայ ժողովրդի տառապանքով, եւ այստեղ կարևոր է, թե ինչ դերակատարում կունենանք մենք հայերս, հայ ժողովրդը կամ գոնե նրա գիտակից հատվածը, կկարողանանք մենք այս ժամանակահատվածում տնորինել սեփական բախտը, թե էլի կդառնանք արդեն թուրքական վիլայետ կամ ադրբեջանի ինչ-որ տիրապետության տակ, կամ թեկուզ նաև որևէ օտար երկրի տիրապետության տակ։ Ես վստահ եմ, որ մենք արթնանալու ենք, եւ հայ ժողովրդի գիտակից հատվածը շատ շուտով արթնանալու է եւ տեր է կանգնելու իր բախտին, իր ճակատագրին, արդեն վերջնականապես կերտելով պետություն, կենսունակ պետություն, որը հարատև կգոյատևի եւ արդեն չի ենթարկվի որևէ կայսրության կողմից նկարտումների։ Այնպես որ այս գիտակցումն է, որ մեզ պիտի ուղղորդի եւ մղի դեպի ակտիվ քայլերի։ Ի գործ, բոլորս միասին դեպի այն ապագան, որը մենք, որին արժանի է հայ ժողովուրդը, եւ որը մենք պարտավոր ենք ստեղծել, եթե ոչ մեր սերնդի, գոնե գալիք սերունդների համար, չնայած մեր սերունդն է կհասցնի այն վայելել, ես կասկած չունեմ դրանում, որպեսի պարս ճակատով նայենք մեր գալիք սերուններին եւ պարս ճակատով նայենք մեր հորտեկորուս մայրերին, հայրերին, ասելով, որ մենք գոնե իմաստավորեցինք ձեր տղաների թափված արյունը եւ կարողացանք գոնե դրանով թեթևացնել ձեր վիշտը։
Սիրելի հայրենակից, ազգային ժողովրդավարական բևեռը սկսել է հանրահավաքային պայքարը։ Հոկտեմբերի 15-ին, ժամը 18:30-ին, արի ազատության հրապարակ, միացիր ազատագրական պայքարին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։